Երազը ծնվեց երազանքից, որ արդեն ինչ որ բանով կարողանա զբաղվել եւ ստեղծել։ Կարծում եմ, եթե ի վերուստ մարդուն տրված է այդ ամեն ինչը, եթե մարդը անգործության մատնվի, դա շատ կարելի ասել հանցագործություն է։ Իսկ երազը որպես բրենդ ձևավորվեց, ծնվեց այն ժամանակ, երբ արդեն մեր շրջապատը, մեր ծանոթները, մեր բարեկամները, կարելի գիտեք, ամեն ինչ շատ փոքրիկ շրջապատից է սկսվում եւ ձևավորվում։ Երբ արդեն փոքր շրջապատում սկսեցին գնահատել այդ ամեն ինչը, սկզբում տանը, երեխեքին դուր եկավ, տանեցիներին դուր եկավ, հետո հարևաններին, հետո բարեկամներին։ Ամանորին վաճառվեցին մեր առաջին տիկնիկները, թզուկները, որ ցույց տվեցի, արդեն առաջարկը հենց առաջի հայացքից եղավ։ Իսկ ինչու՞ չվաճառել, ինչու՞ ոչ։ Ու այդպես մի քանի խանութներում Գյումրիում տվեցինք ու պարզվեց շատ արագ սպառվեցին։ Ու շատ զարմանալի էր, ձեռագործ աշխատանքը Գյումրիում շատ արագ սպառվի։ Նկար տիկնիկը էլի մեր քնորշներն են թելադրել իրենց կամքը, կարելի ասել։ Ասենք ես երբևէ չեմ սիրել էլի այդ լուսանկարով աշխատել։ Ես սիրում եմ ստեղծագործել, ազատ ստեղծագործել, վերցնել իմ մտահղացմամբ, իմ պատկերացրած կերպարով ստեղծել տարբեր ինչ-որ բնավորություն ունեցող տիկնիկներ։ Նախ ասեմ, որ շատ կարևոր է այդ ժամանակ է տիկնիկագործությունը վերածվում արվեստի, երբ դու կարողանաս տիկնիկի մեջ դնել բնավորություն, այսինքն ինքը ոչ թե զուտ տիկնիկ, այլ դու կերպար ստանալուց դու պետք է աշխատես հենց ստեղծել կերպարը իր բնավորությամբ, իր բնավորության գծերով։ Ես տիկնիկը շատ մեծ սիրով տալիս եմ, ճիշտ է, դժվար է բաժանվելը, բայց գիտեմ, որ ինքը պետք է գնա այն տունը, որտեղ ինքը սեր ու ջերմություն է տարածելու ու այնտեղ ինքը սպասված է։ Ճիշտ է, ես չեմ խնդրում կնոջներից հետադարձ կապ, բայց հետադարձ կապը միշտ լինում է լուսանկարների տեսքով, տեսանյութերի տեսքով, ու այդ էմոցիաները արդեն մեզ նոր մոտիվացիա են տալիս ստեղծագործելու, քանի որ տիկնիկները, տեսեք, իրենք հարթ, դեմքերը հարթ է, ռելեֆային չեն։ Ռելեֆային տիկնիկները արդեն մի քիչ դժվար է, էլի այդ ամեն ինչը, ռելեֆը ստանալը ահագին բարդ պրոցես է, բայց քանի որ մենք ըստ լուսանկարի ենք աշխատում, այդ դեպքում ես նպատակահարմար գտա, որ տիկնիկները հարթ մակերևույթ լինի, որպեսզի դու կարողանաս լույսի ստվերի միջոցով եւ այլն այդ տարբեր դեմքերը կարողանաս նկարել։ Ու ամբողջը նկարվում է դեմքը լուսանկարից վերցնելով, նայելով տարբեր լուսանկարներից, նախ ստվերները, հետո ամբողջ կոնտուրները եւ դեմքը արդեն կարելի ասել պատրաստ է։ Այն որ երազը հիմա բավականին հայտնի բրենդ է եւ գնահատված է շատերի կողմից, հենց այդ մարակրկիտ այդ աշխատանքի արդյունքն է, որ մարդը վերցնում է իր ձեռքը ու տեսնում է, որ ընդհանուրից տարբերվում է, կոշկակարը զարմանում է, թե ինչպես եմ կարում այդ փոքր կոշիկները, որ իրենից նյութերը գնում եմ, տեսնում է, զարմանում է, թե ինչպես է կարելի կարել այս փոքր կոշիկները, այս չափի ու նույնը դերձակները, կարող է զարմանան ինչպես այս հատվածը ես ինչպես տեղավորեցի մեքենայի տակ կամ ինչպես կար, այդ ամեն ինչը շատ երկար ճանապարհ է պետք անցնել, որ ճիշտ է, երազը դեռ 2 տարեկան է, բայց այդ 2 տարվա մեջ այնքան շատ աշխատանք է ներդրվել։ 2 տարի ու այն 2 տարին, որ չգիտեմ, ինչերի միջով ասես, անցանք։ Ու այդ կարանտինային շրջանում պատկերացրեք, 2-3 պատվեր ունեցել եմ, որ խանութները լրիվ փակ են եղել։ Ասենք, հագուստները, թե ինչի՞ մետ կդորները ճար էլի։ Բայց աշխատել եմ, անգամ այդ շրջանում ես պատվեր ունեցել եմ։ Ու էլի տրամադրություններ, որ ասենք այդ մենակ պատերազմի շրջանում այդ մի ամիս ընդհանրապես չեմ աշխատել, չեմ կարողացել էլի աշխատել։ Զինվոր ստեղծել եք։ Ոչ, հրաժարվում եմ, անխտիր բոլորի շատ նեղանում են, շատ վիրավորվում են, բայց չեմ կարողանում, ուղղակի հատկապես զովազների նկարներն է հաճախ գալիս էջին, իսկապես չեմ կարողանում սարքել։
Այս պահին արդեն ես փորձել եմ զարգացնել այս ամեն ինչը ու ընդգրկել եմ մեր աշխատանքի մեջ երկու հրաշալի հելունագործ վարպետների։ Նպատակ ունենք հետագայում ավելի ընդլայնել։ Դրա համար պետք է ժամանակ, որ կարողանան հայերը քննադատել ձեռքի աշխատանքը։ Տրամադրություն գուցե նաև մարդկանց մոտ։ Հա, մարդկանց մոտ հա, տրամադրություն էլ է պետք, իհարկե պետք է, որովհետև նայեք, բոլոր բիզնեսներն են կանգնած, բոլորը անխտիր, մեկը մյուսից ամբողջովին կախված է։ Եթե մոտիվացիա չեղա, ոչ մի գործ, եթե սեր չեղա, ոչ մի գործ չի ստացվի, ոչ մի բան հաջողության հնարավոր չէ հանգեցնել.